Բարձր սակիլ հերոստատող բարեկամներ, ես Ամետ Ներսյանն եմ։ Սիրելի բարեկամներ, մենք իրար ծանոթ ենք տարիներ շարունակ, երկար տարիներ մենք հաղորդում ենք վարել Հայտուն հերոստա ժամ անունով հաղորդում ենք վարել, որը նվիրված է եղել հայ մշակույթին, պատմությանը, լեզվի պատմությանը եւ հարակից այլ թեմաներով, բայց մենք մի տարի արդեն եթերում չէինք, դադարացրել ենք, ենթադրելով որ մեր ասելիքը կարծեք թե արդեն ավարտվել է, ենթադրում էինք, բայց պարզվեց որ սխալ է, մեր ասելիքը չի ավարտվել, մենք դեռ շատ ասելու բան ունենք եւ նպատակ ունենք վերսկսել մեր այդ հաղորդումների շարքը Հայտուն հերոստաժամի տակ, բայց միևնույն ժամանակ, ինչպես ձեզ բոլորիդ հայտնի է, արդեն Հայաստանում ստեղծվել է այնպիսի քաղաքական իրավիճակ, որ քաղաքականությունից հեռու մնալը դարձել է արդեն անհնարին։ Եթե մենք կարող էինք անցյալներում հեռու մնալ քաղաքականությունից, հիմա մենք արդեն չենք կարող։ Ուրեմն ներկա հայաստանյան ներքաղաքական վիճակը մեզ պարտադրում է նաև անդրադառնալ այդ թեմաներին, եւ այդ պարտադրանքը մեզ բերեց մոտեցրեց այն հնարավորությանը կամ այն իրավիճակին, երբ այստեղ վերջերս Լոս Անջելես քաղաքում ստեղծվել է հայկական վերածնունդ անունով մի կազմակերպություն, որը պետք է ունի իր ծրագրերը եւ պետք է մասնակցի Հայաստանում տեղի ունեցող քաղաքական անցուդարձերին, եւ նրանք շատ լավ տեղյակ են այդ ամբողջ իրականությանը անցուդարձին, եւ նրանք հայկական վերածնունդ կազմակերպությունը նույնպես պետք է եթերով հանդես գան, եւ այնպես պիտի ստացվի, որ ես ենթադրում եմ, որ մենք կարողանանք մոտ ապագայում այսպիսի մի համագործակցություն ստեղծել իրար հետ։ Հայտուն հերոստաժամը կշարունակի, ասենք, իր թեմաները հայ ժողովրդի մշակույթի պատմության վերաբերյալ, բայց հայկական վերածնունդը բերի մի նոր թարմություն, եւ Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունները կմեկնաբանի իր լավագույնը, քանի մեկնաբանի, եւ մենք կփորձենք այսպես մի սինթեզ ստեղծել մեր ծրագրի մեջ, թե ինչքանով դա մեզ կհաջողվի, ցույց կտա մոտ ապագան, եւ կարծում եմ, եթե երկու կարող ուժեր միանան իրար, այն անպայման կհաջողվի։ Ես խորապես համոզված եմ, որ հայկական վերածնունդը լավ կազմակերպությունը եւ լավ գործ է անելու, իրենք էլ համոզված են, որ իրենք լավ գործ կարողանան անել, ես էլ համոզված եմ, որ մենք միասին կարողանանք լավ աշխատել։ Եվ ահա, այսօր առաջին անգամ լինելով այս օրը կիրակի երեկոյան ժամը 5-ին եւ առաջիկա 4 կիրակի օրերը ժամը 5-ից 6-ը մենք հաղորդում կվարենք հայկական վերածնունդ կազմակերպության ներկայացուցիչի հետ, որը հենց հիմա այս րոպեին իմ կողքը նստած է, եւ ես ձեզ հիմա իրեն կներկայացնեմ, եւ առաջիկա 4 շաբաթներում դուք մեզ կտեսնեք միասին իրար հետ, ինչեւ որ մենք այս շարժումը ընթացքի մեջ դնենք։ Եվ ահա իմ հյուրն այսօրվա, եւ ես եմ իր հյուրը, եւ ինքն իմ հյուրը հայկական վերածնունդ կազմակերպության ներկայացուցիչ Հարութ Տեր-Դավթյանը, որին դուք շատ լավ ճանաչում եք։ Հարության, բարի եկաց։ Բարևորս երկար խոսեցի։ Նո, խնդրեմ, լավ է որ դեղյակ բացեցիք մեր ժողովրդին, թե ինչ կսպասվի, եւ ուրեմն ինչպես որ Համլետը ասավ, մարտ ամսվա ընթացքին ամեն գիրագի ժամը 5-ին 6 մենք պիտի համագործակցենք միասին եւ ցեզի ներկայացնենք գազմագերությունը եւ անդրադառնանք այն իրադարձություններում, որ գլան Հայաստանեն ներս։ Իսկ ապրիլ ամսվան է սկսյալ, իբացարությամբ ապրիլի առաջին երկուշաբթին, անգեյդ ամեն երկուշաբթի երեկոյան ժամը 8-ին 9-ը ցեզի հետ պիտի լինենք։ Հիմա այսօր ես այստեղ եմ կներկայացնեմ հայկական վերածնունդ գազմագերությունը, առաջիկա շաբաթներում կգնամ դարբեր անցերալալ, բայց ես համեստապար ինձ վիճակվեցավ այսօր այդ բացման հայտարարությունը անել։ Ուրեմն բարեկամներ, ամեն ապրիլ ներողություն, ամենաբելիշը ապրիլ ամսվա 8-ից սկսյալ ամեն երկուշաբթի երեկոյան ժամը 8-ից ինը մենք 1 ժամ հաղորդում կունենանք։ Հիմա ես ձեզ չեմ կարող հստակորեն ասել, թե որ երկուշաբթի օրը ինչ թեմա ենք ձեզ ներկայացնելու, բայց շատ հավանական է, որ այդ թեմաները կփոփոխվեն, եւ հիմնականում թեմաները կլինեն եւ մեր անցյալ ունեցած թեմաներից, եւ հայկական վերածննդի ներկայացված նյութերը, այնպես որ մենք ուզում ենք մի սինթեզի նման մի բան ստեղծենք, որպեսզի հաճելի լինի եւ ձեզ համար և հնարավոր լինի մեզ համար։ Հուսով եմ, որ այս համագործակցությունը հաջող կգնա այն դեպքում, բոլոր այն դեպքերում, երբ երկու կողմերը լավ տրամադրված են եւ բարի կամ քիտեր մարդիկ են եւ առաջադիմական ծրագրեր ունեն, ազգուքուտ ծրագրեր ունեն, այդ տեսակ ծրագրերը համագործակցությունը հաջողվում է։ Ես ամերիկա չեմ հայտնաբերում դա ասելով, ես վստահ եմ, եթե մենք երկուսս էլ մենք բոլորս
խոսում ենք եւ մտածում ենք հայազգի շահի տեսանկյունից, վստահ եմ մեր համագործակցությունը կաջողի։ Այո։ Եվ ճիշտ այդ մտահոգությունն է, որ մեջտեղ եկավ հայկական վերածնունդ գազմագերբությունը, նոր գազմագերբությունն է ասի, եւ ինչու ստեղծվեցավ։ Մենք երբ որ աշխարհի դարբեր կողմերը դարբեր հայությամբ, հայ ժողովրդի ճակատագրով, Հայաստանով մտահոգ անձերու հետ կխոսեինք, ըլլա Հայաստանի մեջ, թե ըլլա Սպիրկի տարածքին, տեսանք, որ բոլորս հալ, անոնք, որոնք իսկապես անշահախնդրոր են, լավը գցանգան մեր ազգի, մեր հայրենիքի համար, ունենք հասարակած մտահոգություններ, ասենք որ փոխանակ, ամեն մեկը իր շրջանի մեջ այդ նյութերով սպաղվելու, ինչու ոչ համագործակցություն ապահովենք իրար հետ եւ այդ պիսով գարինանք շատ ավելի կորզնտաց արակացնել։ Այս իմաստով է, որ արդեն հայկական վերածնունդ գազմագերբությունը զանազան երկիրներու մեջ իր գազմագերբությունները, փչիչները ունի, սկսելով Լոս Անջելեսեն, այդու մոդիգը Կանադա, Տորոնտոյի մեջ, Ֆրանսա, Հայաստան, Լիբանան, Գերմանիա, արդեն իսկ գա այս ցանցը։ Հիմա գիտեք ինչ եղավ, հարություն, տարիներ առաջ, երբ որ չկար սելֆոններ, այսինքն բջջային հեռախոսները, չկար այդ կապի հնարավորությունները, դժվար էր, նամակագրություններ եւ այլ եւ այլ, բայց հիմա ամեն մարդ միսի հետ կարող է կապվել վարկյանների ընթացքում, այսինքն երկու վարկյանների ընթացքում, հիմա ամեն ինչ կարելի է շատ արագ կազմակերպել եւ շատ արագ մարդկանց փողոցանել կամ մարդկանց ինչ-որ տեղ ուղարկել կամ մարդկանց հրավիրել հավաքի կամ մարդկանց հրավիրել դասախոսության, դա ռոպեների վարկյանների ընթացքում հնարավոր է անել։ Տեխնիկայի այս դարում բոլորը, մեր հակառակորդները եւ իմացիալ եւ ոչ իմացիալ, օգտվում են այս հնարավորություններից։ Մենք էլ պետք է օգտվենք այդ հնարավորություններից եւ կարողանանք մեր ամբողջ ներուժը, մեր հնարավորությունները կենտրոնացնել միտեղ։ Այ դուք շատ լավ եք մտածել, եւ եթե դա հնարավոր դառնա շատ արագ, որ շատ դյուրին է, կենտրոնացվի միտեղ, արդեն կենտրոնից կարելի է ղեկավարել ամբողջ շարժումը, ի՞նչ կարելի կա վազել գյուղից գյուղ։ Բնական է, բայց գիտեք, առավելություն մը կա, որտեվ որ գտեսնես դարբեր երկիրներու մեջ, դարբեր համայնքներ, դարբեր մոտեցումներ ունին, ամենուր լավ այն է, որ եթե գրնանք այդ համակորձակցությունը ստեղծել բոլոր համայնքներու միջև, այդ մեկը շատ ավելի նպաստավոր կլա, եւ թե փանի կորդինացիան դեսագիտի նաեւ, քան թե Գետրոնը միայն առաջնորդվող, հիմա Գետրոնը իր ընդհանուր քիձերու մեջ գրնա որոշ ուղղություն մտան, այսօր, բայց ամեն մեկ կողմեն, եթե կորձի մասին ամեն մեկ համայնք իր դվյալները մեկնած նորությունը, որ ներդրում մտնի մեջը, շատ ավելի հաջող կդառնա այդ մեկը։ Հոսե գխորիմ առավելությունները մեկը հայկական վերածնունդ գազմագերբության։ Երկրորդ նպատակը, կամ գլխավոր նպատակը ասեմ, այստեղ հայկական վերածնունդ գազմագերբության, այն որ 20 տարիներ անցան Հայաստանի անկախությունից վեր, մենք բոլորս այլևս գիտենք ինչ այս 20 տարիներու մեջ ինչ եղավ, ինչը գործե, ինչը չի գործեր։ Իհարկե։ So unless որ ախտաճանաչումի այս ժամանակը արդեն անցած է, իհարկե։ Գործ պետք է անել, որ սկսենք այլևս ճշտել, որ այս ընթացքով մենք հայրենիք կգործունենք, մեր ժողովուրդը կհուսալեքվի, կհիաստապվի, օրինակ Հայաստանի ծուրս արդակախտի օրինակն է, օրինակը Սպիրկի տարածքին նաև երիտասարդ սերունդներու ցեղով մը գուզեն հերանալ, որտեղ շունին այդ չեն դեսներ այդ մոդեցումը, որ ես ինչու օդար ապերու վրա հայ պիտի մնամ եւ պիտի զարգացնեմ իր մեր իմ մեջ հայ ինքնությունը, հոգներու խնդիրն էլ կա։ Այո, ուրեմն ճիշտ այս ուղությամբ է, որ հայկական վերածնունդ գազմագերբության գլխավոր նպատակը պիտի լինի նախ եւ առաջ օգնել Հայաստանի մեջ բոլոր այն ուժերուն, որոնք իսկապես կորց գնեն ներկա իրավիճակեն ծուրս գալու համար։ Շատ լավ, Սերի հարութ, մենք հաջորդ հաղորդումը շատ ավելի մանրամասն խոսենք այս մասին։ Սերի բարեկամներ, մենք ձեզ պետք է մի տեսաժապավեն ցուցադրենք Հայաստանից ուղարկված, եւ այսօր մենք մեր զրույցը այսքանով կավարտենք, հաջորդ կերակի երեկոյան ժամը 5-ին մենք նորից կհանդիպենք եւ կխոսենք, իսկ հիմա դուք պետք է նայեք այդ ժապավենը, որ ուղարկված է Հայաստանից, եւ մենք ձեզ կտանք հաջորդ անգամ նաեւ հայկական ժամանակ վերածնունդի հետ կապվելու հնարավորություն, նրանց ասեն եւ այդ ամենը հաջորդ անգամ։ Ինձ թվում է միայն, ինձ մնում է միայն ավելացնել, որ թվում է, թե Չարենցի երազանքը պիտի իրականանա։ Առայժմ այսքանը, սիրելի բարեկամներ, մեզ հետ սիրելի հարութ, շնորհակալություն, բարեկամներ, մենք հանդիպենք հաջորդ կիրակի ժամը 5-ին։ Հիմա դուք ժապավենը նայեցեք։
Շնորհակալություն հրավերի համար։ Նախ ես կուզեի սկսեր իմ գործընկերը Վարուժանը, քանի որ նաև, եթե չեմ սխալվում, թեմայի մեջ դուք նշել էիք սահմանում դեղի ունեցած ցուցարձերը, ես հետո ձեր մատնանշած խնդրին կանդրադառնամ։ Բարձես, ես նախ ներկայանամ, ես Վարուժան Ավետիսյանն եմ, մասնագիտությամբ իրավաբան եմ, երկար տարիներ ծառայել եմ զինված ուժերում, կենտրոնական ապարատում պաշտպանության նախարարության, վերջին տարիներին ծառայել եմ պաշտպանության նախարարության դրաստամատ կանարանի անվան ազգային ռազմավարական հետազոտությունների ինստիտուտում, զորացրվել եմ սույն թվականի հունվարի սկզբին, զորացրվել եմ մեկ նպատակով, տեսնելով, որ մեր պետական կառավարման համակարգը, ինչպես նաև պաշտպանական համակարգը նպատակաուղված չեն ազգային շահերի իրականացմանը և իզորու չեն, ի վիճակի չեն համակարգային ախտերի պատճառով ապահովելու մեր պետության, մեր ազգի ռազմավարական շահերի իրականացումը, դուրս եմ եկել համակարգից և իդեմս ծառայելապետ շարժման ու նախախորհրդարանի գտել եմ այն սաղմերը մեր ազգի քաղաքական կյանքի ներսում գոյացած, որոնք ի վիճակի են ձևավորելու նոր որակի պետություն, նոր որակի կառավարման համակարգով ազգային առանձնահատկություններն արտահայտող, և համոզված եմ, որ այդ ճանապարհը կունենա այն ավարտը, որը կբերի մեր ազգի և պետության շահերն արտահայտող և դրան համապատասխան նպատակներ իրականացնող կառավարման համակարգի ու մեր բոլորի ձերու երազանքների իրականացմանը, սա որպես նախաբան նաև ճանաչելու համար։ Իմ կարծիքը փորձեմ ներկայացնել այս իրավիճակի վերաբերյալ, որի մասն է նաև սահմանում տիրող վիճակը։ Ընդհանրապես ցանկացած համակարգի, այդ թվում նաև պետության ներքին և արտաքին վիճակները փոխպայմանավորված են։ Եթե պետության մեջ լուծված չէ դրական առումով արդարության, արժանապատվության և ազատության խնդիրները լուծված չեն, ապա բնականաբար արտաքին շերտում դա կունենա իր համապատասխան դրսևորումները, այսինքն անպայման կլինեն հակառակորդներ, և այդ հակառակորդները կփորձեն ոտնահարել մեր մարդկային ու ազգային արժանապատվությունը, ազատությունը և անարդար վարվել մեր հետ, դա օբյեկտիվ օրինաչափ երևույթ է։ Ինչու այդպես ստացվեց, փորձեմ երկու բառով ներկայացնել իմ կարծիքը, որովհետև երկար տարիներ զբաղվել եմ նաև այդ պրոբլեմներով, ներսից գիտեմ համակարգը։ Պետության ստեղծման օրվանից, հենց հիմնադրման ժամանակ, նախ չկար պետություն ստեղծելու գերնպատակ, չկար այդպիսի նախագիծ, ամեն ինչ եղավ ընթացս, քորթային միությունը փլուզվեց, և մենք ակամա ստացանք մեր ինքնիշխանությունը որպես նվեր։ Հայաստանյան քաղաքական դասը, որ այդ ժամանակ էր ձևավորվում, կրողներ գաղութային մշակույթի, գաղութային պատկերացումների, պատրաստ չէր ինքնուրույն կյանքի, ինքնուրույն պետական գործունեության ինքնիշխան պետություն ձևավորելու և կառավարելու։ Դա առաջին պատճառն էր, որ այսպիսի վիճակ առաջացավ, և երկրորդ պատճառը, որը պայմանավորված էր առաջին պատճառով նաև, մեր պետական կառավարման համակարգը, մեր պետությունը ձևավորվեց աշխարհաքաղաքական ուժային կենտրոնների շահերի օրակարգում, այդ օրակարգում ձևավորվեց նաև մեր պետության գլխավոր ռազմավարական խնդիրը, Արցախի հարցի լուծումը։ Այս երկու պատճառներով մեր պետության կառավարման համակարգը նախ ստեղծվեց որպես այդ շահերի սպասարկման գործիք, հետո ընթացս ավելի ու ավելի վատ իմաստով կատարելագործվելով վերածվեց մի կուր համակարգի բարեբացական իմաստով, որը մեր ազգային շահերի հաշվին արանքում իրականացնելով համակարգի մեջ գտնվող մարդկանց շահերն ու անձնական ու կլանային շահերը ծառայում է օտար ուժերին, աշխարհական կենտրոնների շահերին։ Ըստ էության դա կատարվում է մեր երկրի, մեր պետության շահի, մեր ժողովրդի կյանքի ու ապագայի հաշվին։ Եվ բնականաբար այդպիսի կառավարիչները ձևավորեցին
շահառոյական համակարգ, կառավարման շահառոյական համակարգ։ Դրա մեջ ներառեցին գլխավորապես նաև բանակը, որովհետև նման կառավարման համակարգը իր նման կառավարիչներով չէր կարող արտահայտել ժողովրդի իր ձեր ու նպատակները, համապատասխանել ժողովրդի կամքին, ուստի պետք էր նաև բռնություն գործադրել այդ կամքի վրա իր կառավարումը շարունակելու նպատակով։ Ինչն էլ արվեց և շարունակում է արվել։ Փաստորեն ամբողջ համակարգում հանգուցային կետերում գտնվում են այնպիսի անձինք, որոնք փոխկապված են մեր ազգի շահերին հակասող, այդ շահերի հաշվին, ուրիշի շահին և իրենց անձնական շահին ծառայող մարդկանց հետ։ Նրանք փաստորեն ձևավորել են մի այնպիսի միաձույլ վիճակ, որ բոլոր քիչ թե շատ կարևոր դիրքերում լծակներին տիրապետում են այնպիսի մարդիկ, որոնք ըստ էության իրենց անձնական շահով կապված են այդ շահերի շղթայի հետ, որ ես ներկայացրեցի, աշխարհակահաղաղական ուժերի շահերը և դրանց համապատասխանող, դրանց տիրույթում ձևավորված տեղի կառավարիչների շահերը։ Այս պատճառով բնականաբար բանակում ձևավորվել են ոչ օրենքի վրա չհիմնված հարաբերությունների համակարգ, որպիսի հնարավոր լիներ նաև այդպիսի շահառոյական համակարգ ձևավորել, ներմուծվել են քրեական բարքեր, այդ բարքերի կրողներ են հիմնականում դրվել հանգուցային կետերում, և փողոցի քրեականացած բարքերը ծաղկում են այնտեղ, ու փաստորեն բարոյոգեբանական վիճակը բանակի շատ վատ է, դրանից տուժում է պաշտպանունակությունը։ Ինչի հետևանքով, վերադառնալով ասեմ, որ այս մեր գլխավոր ռազմավարական խնդրի, Արցախի հարցի լուծված չլինելու, այն աշխարհակահաղաղական ուժերի շահերի օրակարգում մնալ պահպանելու և փաստորեն ամբողջ ժողովրդին ու պետությանը ուրիշների շահերի իրացման պատանդն ու սպասարկում դարձնելու հետևանքով, սա առաջին, և երկրորդը ներքին քայքայվածության, ներքին նեղացության պատճառներով մենք ներսից շատ թույլ ենք, թույլ ենք որպես համակարգ, որպես պետություն մենք շատ թույլ ենք, ուստի հակառակորդը ամեն առիթն օգտագործում է ոտնձգելու մեր վրա, և ժամանակ առ ժամանակ նա նաև դրանով փորձում է մեր ուժը, մեր պաշտպանունակությունը։ Եվ եթե մենք շարունակենք այսպես քայքայվել, ինչ-որ մի պահի նրանք արդեն կարողանան, դեռ այս պահին չեն կարող, որովհետև բոլոր դեպքերում մենք դեռ բավականին ուժեղ ենք, բայց չտա աստված, եթե այսպես շարունակվի, ապա այդ օրն էլ կգա։ Կարծես թե կարսի անկման վիճակին ենք մոտենում, և բարոյոգեբանական, թե բանակի ներսում, թե ժողովրդի մեջ ընդհանուր տրամադրություններով, բայց փառք Աստծո, ինչպես տեսնում ենք, դրա մասին պարոն Սեփիլյանը կասի իր ելույթում, կան նաև հակառակ տենդենսները, որոնք հաղթահարելու են այս վիճակը, և մենք հաստատապես դուրս ենք գալու այս վիճակից, չենք մնալու այս վիճակը։ Չկա, եզրափակելով ասեմ, չկա ներքին, երկրի ներսում, բանակի ներսում, չկա արժանապատվություն, չկա ազատություն, չկա արդարություն, դրա համար հակառակորդը գիտի դա, զգում է, ամեն մի հակառակորդ զգում է դիմացինի այդ ներքին վիճակը, և փորձում է ոտնձգել դրա դեմ։ Եվ մի հետաքրքիր դետալ, այս էլ որ երրորդ անգամ կառավարող վարչախմբի վերարտադրության հերթական փուլի ժամանակ, դրա նախորդող ժամանակահատվածում, դրա ընթացքում և դրան հաջորդող այսպես կոչված հետընտրական փուլում շատ հետաքրքիր զուգադիպությամբ հակառակորդը ակտիվանում է, կարծես թե փորձելով օգնել կառավարող վարչախմբին, այդպիսի տպավորություն է առաջանում, կարծես թե փորձելով օգնել նրան երկրի ներսում կեղծ կոնսոլիդացիա ապահովելու և իր վերարտադրությունը շարունակելու նպատակով։ Չեմ պնդում, որ սա իրականություն է, բայց տպավորությունը հաստատ այդպիսին է։ Եթե դուք հիշեք 2008 թվականի դեպքերը, նախագահական քարոզարշավի ժամանակ տեղի ունեցած այդ ակտիվությունը հակառակորդի և ներկայիս երևույթները։ Թերևս այսքանը, եթե ասել եմ, թե ես նախ սկսեմ դերակացնելով ձեզ մոտավորապես մի ժամ առաջ ուսանողական հերթական
հողոքի ակցիայի ժամանակ դեղի ունեցել պրովակացիա, աշուշտ իշխող համագարքի ներգայացուշների գողմից, և ինչքան դեղյակ եմ, դեղի ունեցել կաշկշուկ, և երտասատներից մեկի թևը նույնիսկ վնասվել է, մանրամասներից առայժմ դեղյակ չեմ, կարող եք ճշտել. Օգտվելով առիթից, ես ուզում եմ ողջունել մեր երիտասարդությանը, մեր ուսանողությանը այս երանթուն սկիզբի համար, և շատ կուզենայի, որ նրանք ոչ միայն այս իրենց պայքարի ընթացքում լինեին հնարավորինս կազմակերպված, այլ նաև միշտ շոշափեին քաղաքական զարգերակը մեր երկրեն ներս անցուդարձերի վերաբերյալ, և չսահմանափակվել միայն շոշափելով զարգերակը քաղաքական, այլ նաև փորձեն իրենց ինքնուրույն կարծիքով, իրենց ինքնուրույնությամբ նաև ազդել երկրեն ներս տեղի ունեցող քաղաքական գործընթացին։ Ինչ տեղի ունեցավ այս ընտրություններում, մենք այս ընտրությունները միշտ կոչել ենք չընտրություններ, ինչպես պատմությունը մեզ վկա, մեր ժողովուրդը բարբերաբար և աշխարհին և մեզ զարմացրել է, ես դեղ ունեցածը նույնացնում եմ պատմական այդ կարևորագույն իրադարձությունների ժամանակ, երբ մեր ժողովուրդը ոդի է կանգնել, միավորվել է և միասնաբար պայքարելով հասել է իր նպատակին, դա եղել է ոչ վաղ անցյալում, նույնպես Արցախում, ինչպես ավելի առաջ անցյալ տարածքին Սարդարաբադում։ Ես այսօրվա մեր ժողովրդի այս ոգեղենության բորդքումը նույնացնում եմ թվարկածս այս իրադարձություններին կարևորագույն մեր ազգի համար։ Եվ այժմ հայտարարում, որ մեր երկրեն ներս արգա է նոր իրավիճակ, այսինքն եթե մինչև մոտավորապես 1-2 շաբաթ առաջ մենք մեր նախաձեռնությամբ դա լինի Սարդարաբադ շարժում, թե նախախորհրդարան ձևաչափ, եթե մենք ունեինք մեր ճանապարհային քարտեզը և որոշակի ժամկետներ էինք պատկերացնում ինչ-որ արդյունքի հասնելու, անշուշտ մեր պատկերացրած ժամկետները չէր սպասելու 5 տարի ևս թույլ տալ գործող ռեժիմին իր գոյությունը պահպանի, սակայն այժմյա դեղի ունեցածը մեզ ստիպում է վերանայել մեր գրաֆիկը ժամանակային, և այժմ տեսնում ենք մենք, որ շատ ավելի սեղմ ժամկետում մեզ հնարավոր է հասնել լուրջ որակական փոփոխությունների։ Անշուշտ առաջին հերթին այսօր դերակատարումը մեր ժողովրդինն է, ինքն է, որ բոլորիս ստիպում է, սակայն մենք միաժամանակ չենք կարող մոռանալ Ռաֆի Հովհաննեսյանի ներդրումին, այսինքն ես այսպես կձևակերպեի, Ռաֆի Հովհաննեսյանի անգեղձությանը, իր նվիրվածությանը մեր հայրենիքին, մեր ժողովրդին, և այս պայքարին իր խորին անգեղձության հավատի արդյունքում ես կարծում եմ, որ նաև ստացանք այսպիսի արդյունք։ Ուստի, այսօր ինչ պետք է անել։ Բարեբախտաբար, ինչպես մենք 2 օր առաջ ականատես եղանք այստեղ լսելով Ռաֆի Հովհաննեսյանին, նա առաջի անգամ լինելով այս 15 տարիների ընթացքում, որպես ընդդիմադիր բևերի, այսպես ասած, ղեկավար, հնչեցրեց մտքեր, որոնք ըստ էության աննախադեպ էին, ես նկատի ունիմ այնպիսի մտքեր, որոնք քաղաքական, տասական գործելաոճից և տրամաբանությունից դուրս ոճ է, ծրագիր է, միտք է։ Իմաստնավոր է նկատի ունեմ այլընտրանքային ուղու դրամաբանությունը, այսինքն մինչ օրս բռնած տասական ուղուց դուրս, այսինքն այն ուղին, որ մեզ միշտ տարել է դեպի փակ ուղի, այսօր եկել է ժամանակը քաղաքական ստեղծագործության և գտնել այլընտրանքը։ Բարեբախտաբար Ռաֆին այդ այլընտրանքի մի քանի կարևորագույն մտքեր 2 օր առաջ այստեղ հնչեցրել է, և ես հուսով եմ, որ մենք վերջապես մեր ազգի լավագույն
ներուժը համախմբելով, հենց այդ ուղին ընդրելով գնալու ենք առաջ եւ ոչ շատ ուշ աբակայում հասնելու ենք մեր նպատակին։ Մեր նպատակը մեկն է՝ որակապես նոր որակի բեդուչանը ստեղծմանը, ռադիկալ փոփոխություններով մեր երազած Հայաստանի ստեղծմանը։ Ուրեմն, որպես գործնական քայլ, մեր պատկերացումով այս ներուժը, որ այսօր արգա է, որդքումի դեսքով, ոչ միայն պետք է պահպանել, այլ նաև պետք է բազմացնել, մեծացնել, բարձրացնել, միաժամանակ ուղղորդելով դեպի հայության ինքնակազմակերպում։ Ինքնակազմակերպման ընթացքում մինչ այս ռեժիմի դաբալումը, դաբալումը կլինի ինքնապլուզումով, թե մեր ժողովրդի կամքի բարտադրմամբ, սակայն շատ կարևոր է մինչ այս ռեժիմի վերջակետին հասնելը, լուծել կարևորագույն հետևյալ 5 խնդիրները։ Առաջին, հստակ ձևակերպել մեր պատկերացրած երկրի, Հայաստանի պետության տեսլականը եւ այդ տեսլականին հասնելու համապատասխան ծրագրի արգայությունը։ Երկրորդ, մեկտեղել, փորձել համախմբել հնարավորինս հայության մտավոր քաղաքապարական մարդկանց համախմբումը, դա այդ մարդիկ լինեն Հայաստանում բնակվող թե արդերգրում։ Երրորդ, քաղաքական սերընդափոխությունը, ես ի նկատի ունեմ սերընդափոխություն ասելով տարիքային մասը, ես նկատի ունեմ որակական իմաստը։ Չորրորդ, վերջապես կարողանանք ձևավորել կոլեգիալ որոշումներով առաջնորդվելու սկզբունքը։ Եվ հինգերորդ եւ վերջինը, գտնել այն մեխանիզմը, որը պիտի գանխարկիլե, ինչպես բոլորիս համար հայտնի է պատմության մեջ բազմաթիվ անգամ գրգնվող այն հայտնի երևույթը, որ հեղափոխությունները իրականացնում են, մտահղանում են ռոմանտիկները, իրականացնում են նվիրյալները, իսկ վերջում կառավարման ղեկին հայտնվում են դականքները։ Որն է այն մեխանիզմը, որը պետք է գանխարկելի այս երևույթի գրգնությունը։ Այս 5 կարևորագույն խնդիրների լուծումը մենք տեսնում ենք մոտակա ոչ շատ ուշ աբակայում, լուծումը որպես քաղաքական, ներքաղաքական, ես կասեի ստեղծագործական ուղու, քաղաքական ստեղծագործական ուղու գլխավոր օրակարգ, այս 5 կետերը։ Եվ խոսքս ամփոփելով ասեմ, որ այս շարժումը, որ այսօր սկսել է, փոխանցական իմաստով իմ համար Հայաստանի վերածնունդի իմաստն եմ ես այսօր տեսնում, այսինքն վերածնունդ Հայաստան, այսպես։ Պան Ռաֆիլ Օվանյանը այստեղ խոսում էր այլընտրանքային արդարադատության մասին, դուք խոսեցիք այլընտրանքային ինչ-որ այլ մեխանիզմների մասին, բացի արդարադատությունից դուք տեսնում եք այլ մեխանիզմներ, թե հենց դա միտակ։ Ռաֆիլ Օվանյանը չխոսաց միայն անցումային արդարադատության, այլընտրանքային, միայն այլընտրանքային, միայն այդ հաստատության մասին չխոսաց, այլ նաև խոսաց այլընտրանքային օրենսդրի մարմնի ստեղծման, նաև գործադիր մարմնի ստեղծման, որոնք մենք նույնպես երկրորդում ենք, մենք նույնպես բարձրացնել ենք այդ միտքը բազմաթիվ անգամ անցած ամիսներին, տարիներին, եւ մեր համար, այսպես ասած, քայլերի հետ հերթականությունը շատ հստակ է։ Ես կարծում եմ, սակայն, որ անհրաժեշտություն կա մտքերի մեկտեղման եւ հնարավորինս գործակցության, որից պետք է ծնվի վերջնական քայլերի հերթականությունը։ Եվ ես հույս ունեմ, որ մենք Ռաֆիլ Օվանեսյանի հետ միասին, եւ ոչ միայն մենք, այլ բազմաթիվ նվիրյալ հայ մարդիկ
մտավոր կարողություն ունեցող քաղաքապարական մարդիկ լծվելու են այն կորձին, որ մենք պատկերացնում ենք։ Ես կուզնեմ, եթե հնարավոր է մի քիչ ավելի բացեիք այդ բաղադրիչները, ինչպես եք տեսնում դրա գործունեությունը, մոտավորապես ինչքան ժամանակ է պահանջվելու, որպեսզի այդպիսի ստրուկտուրաներ ստեղծվեն։ Այս ես իմ խոսքի սկզբում ասացի, որ մեր այսպես ասած ժամանակային գրաֆիկը, եթե մինչ այս ժողովրդային բորդքումը, եթե մենք պատկերացնում ենք մոտավորապես 1.5 տարի, 2 տարի կամ մի քիչ ավել, այժմ մենք այդ ժամկետները տեսնում ենք բավական կարճ ժամկետում, նույնիսկ ամիսներ, ոչ ավել։ Սակայն պետք է շատ օպերատիվ ձևով լծվել ինքնակազմակերպման, հնարավորինս հմուտ օգտագործելով կառավարման օրենքներն ու սկզբունքները։ Այսպես։ Շատ լավ։ Ամենց։ Սիրան Գուրյան, ռիպորտեր։ Հարցս ունեմ պարոն Սերգեյանին, իշխանապահությունը ինչպես է պատկերացնում Կովկասի ժողովրդի ֆոնին, արդյոք հնարավոր է անցնում։ Հենց մենք այն ճանապարհի մասին, որ խոսում ենք, այսօր ես կարծում եմ միակ գտնված ճանապարհն է, որը մեզ զերծ է բահելու ցնցումներից, այսինքն եթե ռաֆին սխալվեր, հա, բարեբախտաբար նա ընդրել է ճիշտ ուղի եւ մենք ամեն ինչով պատրաստ ենք այդ ճիշտ ուղում աչակցելու, եթե սխալը գրգներ նախորդների, որոնք բռնել էին տասական, այսպես ասած, քաղաքական գործելաոճը, ընդդրություններից հետո ժողովրդին փողոց հրավիրել, դանել, բերել, հետո համանատրական դատարան, հետո դոնրիս դանել, բերել, ժողովրդի բորդքում, նույնիսկ մենք դա տեսել ենք ոչ միայն 96-ին Փիրտ ուժ, այլ նաև Փիրտ ուժի հակատնագետն ենք տեսել 2008-ի մարտի 1-ին։ Մենք բադահական չէ, որ ընդրել ենք այլընտրանքային ճանապարհ, որը ըստ էության արհամարում է գործող ռեժիմի խաղի կանոնները, եւ այդ խաղի կանոններից դուրս մի ընթացք է գնում, եւ այս ընթացքը ըստ էության որևէ մի օրենքի խախտում ինքն իր մեջ չի բարունակում։ Այսինքն, այս դեպքում հակարագորդը, ես նկատի ունեմ գործող բռնադիրական ռեժիմը, նույնիսկ օրենքի լեզվով ոչ մի այսպես ասած, այդ եթե համադրությունը այդ իր սերքում փորձի որպես զենք օգտագործել, այդ զենքը նույնիսկ ինքը չի կարողանալ օգտագործել։ Ոստի հետևյալն է դեղ ունենում. երբ ժողովուրդը ըստ էության, մեր ժողովրդի 99%-ը մերժում է այս ռեժիմը, այս ընթացքում դու եթե կարողացել ես հուսադրել ժողովրդին եւ միաժամանակ քայլերս կատարում ինքնակազմակերպման, որի ընթացքում ձևավորվում է զուգահեռ իշխանություն, բարին բուն իմաստով զուգահեռ իշխանություն իր բոլոր հաստատություններով, նախապատրաստվելով գլխավորապես անցումային փուլին, այս ընթացքում քո ուժը օրորի մեծանում է, հակառակորդի ուժը օրորի քչանում։ Այսինքն, եթե այսօր քո ուժով դու փորձեիր նախկին մեթոդով մոդենայիր, փախում անխուսափելի էր լինելու, դակավին նա ինքը իրեն շատ ուժեղ է ազգում, բայց երբ որ դու վերցնում ես մի ուղի, որի ընթացքում նա միայն ընթացքում թուլանում է, որովհետև այս նրա բուրգի մեջից եւս դու այս բերում ես դեպի, հա, այն կարը, այսպես ասած, շինարարական կարերը այնտեղից եւս վերցնում ես, նորը որ դու կառուցում ես, նա անընդհատ թուլացման պրոցեսի մեջ է լինել դու հզորացման, եւ գկա այն բահը, հարմարակույն բահը, որ նրան հրավիրես ռինգ, ասելու համար ժամանակ եկել է քո կապիտուլացիա, եւ երբ արդեն նա մաքսիմում թուլացած վիճակում է, հավանականությունը Փիրտ ուժի դիմելու շատ քչանում է։ Ես չեմ ուզում բացարել, գիտենք բոլորս ոչ բան հնարավոր չէ բացարել, բայց հավանականությունը հնարավորինս քչանում է։ Ուստի մենք բադահական չէ, որ այս ուղին ենք բռնել, այո, դա կարող է բադահել մի քիչ երկար հետևելու, սակայն դա հաստատագամ է լինելու եւ անպայման արդյունքի հասնելու։ Այսինքն պայքարի մեջ կարեւորակույն այն է, որ եթե շախմատ ենք խաղում, անպայման մատ անելու նպատակով ենք խաղում, հա, ոչ թե խաղալու նպատակով ենք խաղում։ Պարոն Սերգեյան, հաստատ չեք բացառում, որ կարող է մարտի 1-ի գրգնություն լինի։ Մեր առաջարկած ուղով ոչ, հնարավոր չի մարտի 1-ի գրգնություն։ Բայց եթե ասեցիք թուլանա, գազմալուծվի, չի բացառում Բերտուրի գիրառությունը։ Ոչ, երբ որ թուլանում է, դա նշանակում է այդ բուրգում կարևորագույն հաստատությունները արդեն քո գողքին են։ Եվ նա երբեք չի համարձակվի Փիրտուժի դիմել։ Արցախը ամբողջությամբ կողողքին է եւ այլն։ Այսինքն, այս շարժումը, որ մենք պատկերացնում ենք, դա նման չի լինելու 2008-ի շարժման, որովհետեւ 2008-ին
այսպես ասած այդ շարժման գլխին լինելով Լևոն Դերպետրոսյանը, նա Լևոն Դերպետրոսյանը ունենալով ազգային հարցերում բավական, ես կասեի, թերի, հա, մեր ժողովրդի իղծերից հերու տեսակետ, այդ հանգամանք հակարագորդը կարողացավ խանգարել, եւ այդ օրերին ես շատ լավ հիշում եմ, թե ինչպես Արցախահայությանը նրանց հաջողվեց Արցախահայությանը չթողնել միանա այս շարժման։ Սակայն մեր պատկերացրած շարժումը արդեն է սկսվել, դուք չկասկածեք, որ Արցախը ամբողջությամբ լինելու է այս շարժման մեջ, ոչ թե գողք, այլ մեջ։ Եվ այս պայմաններում բանակը եւս պիտի լինի այս շարժման մեջ ինչ որ ժամանակ հետո։ Եվ երբ որ այս ամբողջը նրանք տեսնեն, ես կարծում եմ, որ հավանականությունը շատ քչանում է նրանց կողմից բիրտուժի գիրառման։ Համեցեք քծու։ Պարոն Սեփիլյան, դուք այսինքն համաձայն եք պարոն Հաշմյանի ներկայացրած որ պետք է Ռաֆիովանցյան ներկայացնի աստիճանաբար իր կառավարությունը։ Բաշինյանի ներկայացած այլընտրանքային դրամփանությունը ողջունում ենք, սակայն նրա մոտեցումը շատ մակերեսային է, մեր առաջարկությունը շատ ավելի խորքային է։ Այս դարբերությունը սա է, սակայն լավ է, որ այսօր շատերս կոնե ընթացքի հետ կապված նույնանման ենք մտածում, եւ վստահ եմ, որ խորհրդակցությունների արդյունքում, քննարկումների արդյունքում գկանք բոլորս ընդհանուր հայտարարի։ Ես կարծում եմ, որ առաջին քայլը կառավարության գազմ ձևավորումը չի, քանի որ ես ասացի, մենք պետք է պատրաստվենք անցումային փուլի, ուստի հերթականությունը ես այդպես չեմ պատկերացնում, ապակային մեր պատկերացումը, այսինքն մեր պատկերացրած ճանապարհային քարտեզը մենք շատ ավելի մանրամասն մի օր կարող ենք նվիրել մի ամբողջ ասուլիս։ Շատ լավ, համեցեք քիչ։ Ժամանակ օրաթոր տարածքին հրատական կա տարածք Մարտիրոսյան։ Պարոն Սեփիլյան, իր մարզային վերջին օրերին մարզային այցելությունների ժամանակ Ռաֆիովանցյանն ասում է, որ եթե Սերժ Սարգսյանն ասելիք ունի, ինքը պատրաստ է եւս մեկ անգամ հանդիպել։ Այ հետաքրքիր է, Ռաֆիովանցյանի շուրջ համախմբված գործիչները հնարավորինս բացառում են համագործակցություն իշխանության հետ այդ բանաձևը, ըստ ձեզ նման հայտարարությունը չեն խարխրում ինչ-որ ձևով։ Խարխրելու հատուկ այստեղ բան չեմ տեսնում ես, այսինքն բոլորս էլ կորձելուց կարող ենք սխալվել, ես լավ, շատ լավ հիշում եմ, երեկ չէ առաջի օր Ռաֆի Հովանեսյանը այս սենյակում ինչպիսի մտքեր հայտնեց, ես շատ գոհ եմ իր ասուլիսից ամբողջությամբ, բոլոր շերտերով, հովանդակությամբ, եթե Ռաֆին այդ բոլորը ասել է, ես արդեն մնացած մանր, այսպես ասած, մարդավարական, եթե սխալներ գրեն, ես կարծում եմ, որ դա հադուկ այսպես ասած ինչ որ ավերածություններ չի լինի։ Եվ ես վստահ եմ, որ բարոն Հովանեսյանը օր-օրի պետք է իր գեցվածքը ռադիկալացնի։ Ես միայն այդ ընթացքով եմ տեսնում մեր շարժման, հա, արդեն ասում եմ մեր շարժման, բոլորի շարժման, հայության շարժման մեծացումը եւ այլն։ Պարոն Սեփիլյան, դուք հանդիպում դեր ինչ-որ բանակցություններ պարոն Հովանեսյանի թիմի հետ ունեցել եք այս հետընտրական պրոցեսների ընթացքում, տեսա ձեր առաջին հայտարարությունը։ Չէ, ունեցել ենք մենք հանդիպում եւ բավականին կարուցողական հանդիպում էր, հուսով եմ այսպես էլ կշարունակենք։ Ես կուզենայի այնանայանիվ այդ այլընտրանքային մարմինների գործունեության շուրջը, եթե մասնավորեցնում եմ, գուցե պետք չէ պատասխանել խնդրեմ, բայց ես ուզում եմ ուղղակի պատկերացնել, ինչպես եք դուք տեսնում նրանց գործունեությունը, ասենք օրինակ դատական համակարգի մեջ պատկերացնենք, որ ստեղծվեց այլընտրանքային ինչ-որ դատարան, և այդ այլընտրանքային դատարանը, ասենք, ինչ-որ մի դիմումի հիման վրա, որին գործող դատարանը, ասենք, այլ ձևով է պատասխանել, անարդար վճիր է կայացրել, և այլն ինքը տալիս է ինչ-որ այլ լուծում։ Այդ արդյոք այդ լուծումը օդի մեջ կախված պարզապես հայտարարություն չէ, թե դուք տեսնում եք ինչ-որ մեխանիզմներ, ինչպես կարելի է դրանք հետո աշխատացնել։ Ես կուզեի այս հարցին պատասխանել գնդապետ Ավետիսյանը, նա նաև լինելով իրավապահ, ես կարծում եմ փոխանցակալից խոսք կարող է ասել։
Հարկավ իրավունքի արարումից հետո պետք է հաջորդի դրա ապահով իրականացումը, իրականացման ապահովումը, դրա համար անհրաժեշտ է մեխանիզմ, դուք դա եք ասում։ Այլընտրանքային արդարադատության մարմինը, տարբեր առաջարկություններ կան, սահմանադրական արդարադատության ատյան, ժողովրդական տրիբունալ եւ այլն անվանում էական չի, բնականաբար համապատասխան հարցի վերաբերյալ կտա արդար լուծում, իր որոշման։ Բայց առաջին փուլում նա բնականաբար այդ որոշումը ֆիզիկապես գետնի վրա հնարավոր չի լինի մինչև վերջ իրականության վերածել, եթե մեղավորներ կան նրանց պատասխանատվության ենթարկել եւ այլն եւ այլն։ Ուստի զուգահեռաբար այդ ատյանը պետք է տա իրավաքաղաքական գնահատականներ։ Եթե խոսքը վերաբերում է այնպիսի կարևոր գործի մասնավոր օրինակ եմ ասում, բայց կարևոր օրինակ, ինչպիսին կեղծված նախագահական ընտրություններն են, ապա այդ մարմինը իմ կարծիքով պետք է համապատասխան լուծում տալուց ձևական իրավական դաշտում առաջարկելուց հետո իրավաքաղաքական գնահատական տա կատարվածին, եւ բնականաբար այդ գնահատականը կվերաբերի համակարգին, վարչախմբին։ Այսինքն այդ իրավաքաղաքական գնահատականով պետք է ձևակերպվի, թե ինչու այսպես եղավ, ինչպես առաջացավ այդ համակարգը, ինչ է այն անում, դա ինչ իրավական եւ քաղաքական բացասական հետևանքների հանգեցնում, եւ ինչ պետք է անել, որպեսզի այդ վիճակից դուրս գանք եւ հաղթահարենք այս վիճակը ու գնանք դեպի զարգացում։ Փոքրիկ օրինակի վրա ասեմ, բոլորդ կհիշեք, Մաշտոցի պուրակում ձևավորվեց քաղաքացիական դատարան, որը կայացրեց վճիռ, որ պետք է այդ տեսնելով, որ պետությունը անգործության է մատնված եւ հակառակ իր ապահ մարմինները գործակցում են հանցավոր օլիգարխիայի հետ եւ պաշտպանում են նրա ոչ օրինական շահերը, անդրության շահերին ակասո շահերը, դատարանը վճիռ կայացրեց ապամոնտաժել այդ կրպակները։ Պատկերացրեք այդ փոքրիկ համակարգը, հիմա մեծի վրա պատկերացնենք, որ Հայաստանի Հանրապետություն կոչվող համակարգն է, որպես կառավարման համակարգ, ոչ որպես պետականություն, նկատի ունեմ, եւ առաջադրելու է դատարանը դրա ապամոնտաժման խնդիրը։ Այդպիսի խնդիր է առաջադրելու ժողովրդին, եւ ժողովուրդը իր միուս լծակներով, ձևավորելով եւ իր օրենսդիր այլընտրանքային մարմինը եւ իր գործադիր մարմինն ու ինստիտուտները, իհարկե դա 1 րոպեում անելու գործ չի, որովհետեւ դա Մաշտոցի պուրակ չի, որ 100 ապամոնտաժողներ կան եւ գործը ավարտեն, բնականաբար մի քիչ ավելի երկար եւ ավելի բարդ ու ծավալուն աշխատանք է։ Այդ նպատակով իլրացումը նաև պարոն Սեֆիլյանի ասացի, ասեմ, որ հարց տրվեց, թե ինչպես պետք է ապահովել հաղթանակը, ապամոնտաժումը այս համակարգի եւ նորի կառուցումը, կազմակերպական ցանցի ձևավորման միջոցով։ Ժողովրդի ինքնակազմակերպումը պետք է դրսևորվի կազմակերպական ցանցի ձևով ամբողջ հանրապետությունում, ներառյալ Արցախը, Սփյուռքի գաղթօջախներում պետք է ձևավորվեն աջակիցների, ռեալ աջակիցների եւ համակիրների կառույցներ, որոնք պետք է միավորվեն մեկ միասնական ցանցի մեջ։ Այդ ցանցը պիտի լինի բարդ, բազմաշերտ, ճկուն, դինամիկ եւ ունակ լինի ցանկացած իրավիճակի adekvat կերպով արձագանքելու։ Կգա մի պահ, երբ որ նա իր մեթոդականության եւ ցանցայինության հաշվին կհաղթի ցանկացած համակարգի ոչ միայն այս ռեժիմին, այլև ընդհանրապես կփլուզի նեոգաղութատիրական այն ձևաչափը, որը ստեղծվել է մեր երկրի մեջ եւ դրա շուրջ, եւ որի գերին ու պատանն ենք մենք դարձել, եւ մեր ազատ կամարտահայտությամբ մենք որպես ժողովուրդ այդ մեր կազմակերպվածության շնորհիվ, գործադրելով արդեն մեզ ներկայացնող տեղային էնդեմիկ ժողովրդավարության միջոցով ձևավորված օրենսդիր դատական եւ գործադիր մարմինների գործունեության միջոցով դրսևորվելով, ձևակերպելով մեր նպատակները, խնդիրները եւ կատարելով անպատասխան գործողություններ, մենք դրայդ այդ ահռելի ուժի մեթոդական գործադրմամբ կհասնենք անպատասխան արդյունքի։ Մոտավորապես այսպես, այսինքն դատական մարմնի իրավաքաղաքական գնահատականը իրավիճակին, առաջադրանքը, օրենսդիրի առաջ գալը համապատասխան արդեն ծրագրային եւ հայեցակարգային իրավական
դաշտի մշակումը նրա միջոցով, դրա ներկայացում է ժողովրդին, ժողովրդը դա ընդունում է, պայմանագրեր է կնքում քաղաքացիական այդ մարմինների հետ, նրանց լիազորում է իրենց անունից հանդես գալու եւ իրենց իշխանությունը իրականացնելու, եւ արդեն կձևավորվի գործադիրը, որը ապամոնտաժողներ, այսպես ասած, որոնք իրականացնեն համակարգի ապամոնտաժումը եւ նոր մեր Հայաստան այգու կառուցումն ու զարգացումը։ Ձեր ասած համակարգին ես պատկերացնում եմ, որ ինքը այնուամենայնիվ ժամանակ պահանջող process է, այժմ Ռաֆի Հովհաննիսյանի այս առաջացած այս ալիքի շարժման հետ կապված, կարծես թե այդ ժամանակները այդքան չեն ներելու, դրա համար պետք է շատ երևի արագացված գործընթաց, ես որը չեմ պատկերացնում, բայց ես կուզենայի, եթե ուրիշ հարց չկա, մեկ հարցի եւս տալ, կապված պարոն Սեֆելյանի ասած այդ 5 կետերից մեկի հետ, որ ապահովել մեխանիզմ, որպեսզի այն հայտնի խոսքը հեղափոխություն անողների եւ օգտվող արդյունքների ողջունելու մասին չաշխատի։ Ես կարծում եմ, որ 88 թվականին եւս ձեր ասած եւ այդ ցանցային համակարգով եւ բավականին շատ մարդիկ անկեղծ նվիրումով եւ անկեղծ կորտկումով լծվեցին նոր պետություն կառուցելու գործին, բայց ինչ-ինչ բաներ չհերիքեցին եւ մենք ունենք այն, ինչ որ ունենք, այսինքն իրոք կարծես թե պարզ չէր պետության տեսլականը, ինչպիսի պետություն պետք է լինի, եւ մենք փաստորեն սոցիալիստական տիպի պետությունից համայն դեպս անցանք դեպի վայրի կապիտալիզմի ամենավատագույն տարբերակը, այնտեղ ասենք վայրի քրեոլիգարխիկ գաղութապիրական, հա, վայրի սեփականաշնորհում եւ այլն եւ այլն եւ այլն։ Արդյոք մենք ունենք այն մտավոր եւ այսպես ասած փորձառու ներուժը, որը գոնե այժմ կարողանա համապատասխան ուրեմն ծրագրերով ուրեմն կանխել այն նմանատիպ զարգացումները։ Անշուշտ ունենք, ասկուզեով ասեմ։ Նախ ասեմ, որ Սարդարապատ շարժումը ունի ամբողջական ծրագիրը ապագայի նոր որակի հայկական պետության ձևավորման եւ զարգացման որպես նախնական նախագիծ, նախախորհրդարանը իր ձևաչափով, իր ներբերումներով Սփյուռքի եւ հայաստանյան հայության մասնագիտական կադրային լավագույն ներուժի համախմբմամբ, ինչպես տեղյակ եք, հանրային լսումներ, քննարկումներ են կատարվում, մշակում է իր ծրագիրը, եւ մինչեւ այդ ծրագրի ավարտը որևէ կոնկրետ գործնական քայլեր բնականաբար չեն ձեռնարկվի, դա շատ հեռու ապագայում չի լինելու այդ ծրագրի հրապարակումը, բնականաբար տեղավորվենք այդ ժամկետների մեջ, ուրեմն ծրագիրը կլինի, դուք նշեցիք պատճառները, որի պատճառով չեղավ, ես գալիս եմ ուղղակի հենվում եմ ձեր ասացի վրա, օգտվելով նաև դրանից, թեպետ մեզ էլ դա հայտնի, ուրեմն նախ ծրագիրը կա եւ բնականաբար ծրագիր կլինի, դա մեկ։ Երկրորդը, նախկինում չեն եղել չափանիշներ, թե ովքեր կարող են լինել կառավարիչներ։ Հիմնական չափանիշները մենք տեսնում ենք հետևյալը, ուրեմն մարդու ունակությունները, գիտելիքներ, փորձ, ընդունություն եւ այլն, որ նա ի վիճակի է այդ որոշակի գործը ստանձնելու եւ կատարելու, եւ նաեւ իր անցյալը, իր գործունեությունը։ Հասկանալի է, որ գործող վարչախմբի հետ գործակցած, նրա հետ միասին հայ ժողովրդի իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում յուրացրած եւ իրենց անձնական շահերի ու նպատակներին այդ իշխանությունը ծառայեցրած ուժերի վերնախավը, որոնք որոշումներ են կայացրել այս ամենը իրականացնելու համար, չեն կարող լինել նոր պետության մեջ նույն դիրքերում։ Քաղաքական ուժերի ստվար շարքերը ազնիվ մարդիկ են եւ մեր համակարգացներն են, մեր ժողովրդի մի մասը, մեր մի մասնիկն են եւ այսօր էլ մասնակից են այս համազգային շարժմանը, բայց պետք է որոշակի զտման մեխանիզմներ լինեն, այդ զտման մեխանիզմները նույնպես մշակվում են։ Մի հանգամանք էլ կա, որ մեզ շատ օգնում է։ Հայաստանը քիչ բնակչություն ունեցող երկիր է, մենք ունենք արդեն 25 տարվա փորձ, և բոլորս ճանաչում ենք ով ով է։ Դա է
կարևոր նշանակություն ունի, որպեսզի ժողովուրդը չսխալվի։ Դա շատ կարևոր նշանակություն ունի։ Այս կամ բացական հետևանքներ, որ տեղի ունեցան կործանար հետևանքներ մեր ժողովրդի ու պետության համար, այս մարդկանց հանցավոր գիտակից թե անգիտակից կերպով կատարված հանցավոր գործնեության հետևանքով, ժողովրդին հնարավորություն են տալիս որոշելու, ով ով է և ով կարող է լինել, ով չի կարող, ով պիտի լինի, ով չպիտի լինի։ Այն փոքր քանակությունը, որ կսպրտնի այդ ժողովրդի և նրա ինքնակազմակերպման առանց կազմող ուժերի զտիչներից, ժամանակի ընթացքում արդեն հնարավոր կլինի մաքրել։ Դա հնարավոր կլինի միայն այն դեպքում, եթե ապահովեն մեխանիզմները ընտրելու հնարավորությունը։ Մենք պաստորեն 25 տարի ժողովուրդը չի ունեցել նման մեխանիզմներ, որպեսզի կարողանա ասի, այ դու լավն ես, դու վատն ես։ Կամքը ընկճված է ժողովուրդը, որովհետև օկուպացված է մեր երկիրը։ Ես կուզեի մի բան ավելացնել 87-ի զուգահեռ, որ դուք ընդգծեցիք, 88-ան շարժումը ըստ էության Արցախյան շարժում էր, այսինքն գլխավոր խնդիրը ժողովրդի ոտքի բարձրանալու Արցախի վերամիավորումն էր Հայաստանին, այլ ոչ թե նոր որակի պետության ստեղծմանը։ Ես կարծում եմ, որ այժմ մենք բացառիկ հնարավորություն ունենք հենց և ժամանակ, և ժողովրդային էներգիայի հսկայական լիցք հենց այդ նոր որակի պետության ստեղծման խնդիրը դնելու սեղանի վրա, և շատ կարճ, նորից եմ ասում, օպերատիվ գործելաոճով աշխատելով հասնելու այդ նպատակին։ Շատ լավ, շնորհակալություն։ Եթե այլ հարցեր չկան, դուք դրեք շնորհակալություն հայտնել։ Շնորհակալություն։